Ամանորին հաշված օրեր են մնացել։ Խանութների ցուցափեղկերը շողում են զարդարված եղևնիներով։ Շատերն են անհամբերությամբ սպասում իրենց տան կամ բակի եղևնին զարդարելուն։ Իսկ ե՞րբ է այն զարդարելու ճիշտ ժամանակը։ Օրինակ, ԱՄՆ-ում ընդունված է եղևնին զարդարել շնորհակալության, Thanksgiving-ի օրվանից հետո։ Իհարկե, դուք կարող եք զարդարել ձեր տոնածառը երբ ցանկանաք կամ երբ ժամանակ գտնեք, բայց արի ու տես, որ այնուամենայնիվ կան ամսաթվեր, որոնք համարվում են բարենպաստ եղևնին զարդարելու համար։ Քանի որ այսօր արդեն ամսի 16-ն է, կներկայացնենք 17-ից սկսած խորհրդանշական ամսաթվերը։ Դրանք են դեկտեմբերի 17-ը, 21-ը, 24-ը, 26-ը և 30-ը։ Այսպես, դեկտեմբերի 17-ն ունի ուժեղ էներգիա։ Բարենպաստ օր է տուն հաջողություն բերելու համար։ Դեկտեմբերի 21-ի էներգիան պարզ է, լուսավոր ու թեթև։ Լավագույն օրն է տոնածառը զարդարել երեխաների կամ սիրելի մարդկանց հետ։ Դեկտեմբերի 24-ն իր մեջ կրում է ամանորյա ընտանեկան ջերմություն։ Տարվա լավագույն օրերից մեկն է տոնական տրամադրության լիարժեք էմոցիաներն ապահովելու համար։ Դեկտեմբերի 26-ը ֆինանսական կայունության և վստահության օր է։ Կուժեղացնի բարեկեցության հետ կապված մտադրությունները 2026 թվականի համար։ Դեկտեմբերի 30-ը տունը կլցնի թեթև ու տոնական էներգիայով, որը հեքիաթային կդարձնի տունը նոր տարվա նախաշեմին։ Իսկ իրականում զարդարեք ձեր տան եղևնին երբ կցանկանաք ու թող բոլորի տներում տիրի սեր, ջերմություն, առողջություն, ֆինանսական ապահովություն ու երջանկություն։